Շնորհակալ եմ բոլորիս այսօր 9-րդ գումարման ազգային ժողովի ընտրությունների մեկնարկի քվեարկության գործընթացի մեկնարկի կապակցությամբ նախ տեղեկացնեմ, որ բոլոր տեղամասերը առավոտյան ժամը 7-ից սկսել են իրենց աշխատանքները եւ առավոտյան ժամը 8-ից բոլոր տեղամասերը սկսել են ընդունել ընտրողներին եւ ժամը 8-ի դրությամբ բացականներ ենք ունեցել 42005 տեղամասերից 48-ում ենք ունեցել բացականներ, այդ բացականներից ընդհանուր 50 բացակա է եղել, ընդամենը 3 դեպքերում 2 նախագահ եւ 1 քարտուղար է բացակա եղել եւ ընտրական օրենսգիրքը հնարավորություն է տալիս նույնիսկ եթե ընտրական հանձնաժողովի օրինակ անդամներից որևէ մեկը բացակա է, միևնույն է գործընթացը շարունակվում է, եթե անհրաժեշտ լինի ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահները նոր անդամ են նշանակում, այսինքն գործընթացը ընթանում է բնականon, այս ընթացքում բնականաբար ինչ որ տեխնիկական խնդիրներ իրագալի, որոնք հնդածս արագ լուծվում են, բոլորիս մաղթում եմ խաղաղ, հանգիստ ընտրություններ, որպեսզի մենք ունենանք շատ օրինական արդար ընտրություններ եւ լավ արդյունքներ։ Եւ մի փոքր էլ պիտի անդրադառնամ նախապատրաստական գործընթացների մասին, քանի որ այս ընթացքում հնարավորություն չի եղել ուղղակի նախապատրաստական գործընթացների մասին խոսել, ըստ էության կենտրոնական ընտրական հանձնաժողովը միայն ընտրությունների հանձնաժողովականների շուրջ 4000 անձանց դասընթացներ է կազմակերպել, որոնցից 4000-ը դրանք տեխնիկական սարքավորումների աշխատողներն են, իսկ շուրջ 16000-ը դրանք տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամներն են։ Իհարկե տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամների դասընթացների ընթացքում եղել են նաև դեպքեր, երբ որ դասընթացներից հետո փոխվել են, բայց նման դեպքերը շատ քիչ են, հիմնականում նշանակողները ըստ էության իրենց նշանակած անդամների համար նաև ապահովել են, որպեսզի փոփոխությունները քիչ լինեն, այսինքն դասընթացից հետո փոփոխություններ չլինեն։ Եվ պիտի տեղեկացնեմ, որ նաև դասընթացներ հատուկ դասընթացներ են արվել նախագահների եւ քարտուղարների համար։ Սա անմիջապես ընտրություններից առաջ։ Իսկ դրանից առաջ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ըստ էության ընտրական գործընթացում ընդգրկված բոլոր սուբյեկտների համար կազմակերպել է մասնագիտական դասընթացներ եւ այս ընթացքում օրինակ առավոտյան 8-ից եկող ահազանգերի մեջ մենք նկատեցինք մի զուգադիպություն, որ ըստ էության սխալ տեղեկատվություն հաղորդում էր հիմնական այն վստահված անձերի կամ սուբյեկտների կողմից, ովքեր մեր դասընթացներին չեն մասնակցել, այսինքն եւս մեկ անգամ համոզում ենք, որ միասնական դասընթացներին մասնակցելը, ընդհանուր գիտելիքին տիրապետելը դա շատ կարեւոր է, հակառակ դեպքում մենք չենք ունենում սխալ ահազանգեր, այսինքն մարդիկ տեղամասերում խնդիրներ չեն տեսնում մի բանի մեջ, որը որ ընտրական օրինակ ընտրական օրենսգիրքի պահանջներով է պայմանավորված։ Ես կարող եմ լրագրողներից հարցեր կան։ Համեցեք։ Խնդրում եմ խոսափողով։ Խոսափող առաջի շարքին դրված է։ Այո։ Այսինքն չէ, տեսեք առավոտյան որ ընտրական հանձնաժողովը սկսում են իրենց աշխատանքը ժամը 7-ին, ինչպես գիտեք, ժամը 7-ին ընտրական հանձնաժողովը տեղամասային ընտրական հանձնաժողովը սկսում են իրենց աշխատանքը։ Ընտրական օրենսգիրքը նախատեսում է դեպքեր, երբ որ օրինակ հանձնաժողովի որևէ անդամ չի ներկայանում տեղամաս։ Ընտրական օրենսգիրքը կարգավորում է, որ մինչև 7 անդամի դեպքում
եթե 8-ից օրինակ տվյալ դեպքում 8-ից 7-ը ներկա են, ըստ էության համալրման կարիք էլ կարող է չառաջանալ, այսինքն համապատասխան ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ կարող է չհամալրել տեղամասային ընտրական հանձնաժողովի կազմը։ Արդեն նրանից հետո ըստ ընտրողների թվի, տեղամասի ընտրողների թվի, ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահը կարող է համալրել տեղամասային ընտրական։ Ես օրինակ գիտեմ, որ երկու նախագահների եւ քարտուղարների բացակայությունը պայմանավորված է քրեաիրավական գործընթացով, այսինքն մեզ դա արդեն զեկուցել են, որ ուղղակի տվյալ նախագահները եւ քարտուղարը գիշերը ձերբակալվել են։ Այս գիշերվա ընթացքում դեպք ունենք, որ ծնողն է 3 ծնողն է մահացել, ուզում ասեմ այսպես, այսինքն ինքը մարդկային խնդիրներ են, այստեղ չկա որևէ այլ կամ հիվանդացել է վատառող չէ։ Այսպիսի դեպքեր են, դա բայց բնական երևույթ է, դա միշտ կարգավորվում է։ Այս մասին բարձրացնել է հայական նախաձեռնությունը, նաև հակներ իրավախախումների մասին ահազանգել, արդյոք տեղյակ եք այս մասին եւ ինչ լուծումներ եք պատրաստում։ Մեր իրավիճակային կենտրոնը բոլոր ահազանգերով, բոլոր այդ թվում նաև մամուլում հրապարակվող խնդիրներով զբաղվում ենք, այսինքն անընդհատ այդ process-ը միշտ բոլոր ընտրությունների ժամանակ կենտրոնական ընտրական հանձնաժողովում քվեարկության օրը գործում է իրավիճակային կենտրոն, որը որ բոլոր ահազանգերի, բոլոր մամուլի հրապարակումների հետքերով մենք գնում ենք խնդիրները արագ կարգավորում ենք։ Այսինքն չի կարող լինել խնդիր, որը չլուծվի։ Կան օրինակ տեխնիկական խնդիրներ, մեզ արդեն մի քանի տեղամասերից ահազանգեր են ստացել, որ ցուցակների հետ կապված, այսինքն սարքը, տեխնիկական սարքը տպագրում է կտրոնը, որի վրա ընտրողի հերթական համարն է եւ բայց տպագիր ցուցակում հերթական համարը այլ համար, այսինքն 1 կամ 2 նիշ տարբերում եմ։ Այս դեպքում բոլոր տեղերում, որտեղ որ եղել է նման, որտեղ ստացել ենք, ուղղակի հանձնարարել, որ ընտրողը իր անվան դիմաց, այսինքն ցուցակում անվան դիմաց ստորագրի։ Այսինքն բոլոր խնդիրներին մենք արագ լուծումներ ենք տալիս, այսինքն ահազանգերով զբաղվում ենք եւ խնդիրները լուծվում են։ Պարոն Հովակիմյան, նաև վերջին օրերին սուր թեմա է դարձել քվեաթերթիկները լուսանկարահանելու խնդիրը։ Ես խնդրեի, որպեսզի ներկայացնեք ինչ է սպասում այն քաղաքացիներին, եթե օրինակ փորձեն լուսանկարահանել կամ քվեաթերթիկը դուրս հանել ընտրատեղամասից։ Իրական քվեաթերթիկ լուսանկարահանելու ասեմ ձգտումը ես չեմ հասկանում, որովհետև մեր երևի նորից հիշեցնեմ մեր քաղաքացիներին, հիշեցնեմ մեր ընտրական կարգը, հարգելի քաղաքացիներ, դուք մտնում եք տեղամաս, մոտենում եք տեխնիկական սարքի աշխատողին, ներկայացնում եք ձեր անձը հաստատող փաստաթուղթը, անձը հաստատող փաստաթղթի տեխնիկական սարքի աշխատող անձը հաստատող փաստաթուղթը մուտք է անում սարք, այնուհետև տրամադրում եք ձեր մատնահետքը։ Դրանից հետո սարքը տպում է կտրոնը եւ արդեն անձ հաստատող փաստաթղթի հետ վերադարձում է ընտրողին։ Ընտրողը մոտենում է ցուցակների, ընտրական ցուցակների հանձնաժողովի անդամին, ով որ սպասարկում է ընտրողների ցուցակները։ Ընտրողների ցուցակում գտնում են ընտրողի տվյալները, այնտեղ հնարավորություն է տրվում, որպեսզի ընտրողը ստորագրի, այնուհետև ընտրողի ստորագրության կողքը ընտրական հանձնաժողովի անդամը իր անհատական կնիքով կնիք է դնում։ Հաջորդ քայլին ընտրողը մոտենում է քվեաթերթիկներ տրամադրող հանձնաժողովի անդամին, որտեղ քվեաթերթիկներ տրամադրող հանձնաժողովի անդամը ընտրողին է տրամադրում թվով 18 հատ քվեաթերթիկ, որոնցից բացակայում է 13 համարի քվեաթերթիկ, այսինքն ընտրողին տրամադրում է 1-ից 19 քվեաթերթիկ, որտեղ 13 համարը բացակայում է, այսինքն 18 քվեաթերթիկ եւ 1 ծրար։ Ընտրողը
այս 18 հատ քվաթերթիկներով եւ մեկ ծրարով մտնում է քվախոց։ Այնտեղ այդ 18 հատ քվաթերթիկներից մեկը որևէ մեկը մի ինքը առանց ծալելու դնում է ծրարի մեջ, մնացածը թողնում է տեղում, քվախոցում հատուկ գրպանիկ կա ավելորդ, այսպես ենք քվաթերթիկների համար, եւ քվաթերթիկը ծրարի մեջ արդեն դրած փակ վիճակում դուրս է գալիս, մոտենում եք քվատուփի մոտ նստած հանձնաժողովի անդամին, տրամադրում է իր կտրոնը, հանձնաժողովի անդամը առանց ծրարը ընտրողի ձեռքից վերցնելու ուղղակի այդ ծրարի վրա արկա կտրվածքի վրա փակցնում է դրոշմանիշը, որից հետո հնարավորություն է տալիս, որպեսզի ընտրողը քվաթերթիկը գցի քվատուփի մեջ։ Հիմա այստեղ նկարելու իմաստը, այսինքն սա այս process ինչու նկարվեց, նկարելու իմաստ անհեթեթություն է, թափես չի կարելի ոչ նկարել, ոչ քվարկության գաղտնիությունը որևէ կերպ խախտել, որտեղ քվարկության գաղտնիությունը ոչ միայն իրավունք է, այլ նաև պարտականություն։ Այսինքն ես ու ամենակարևոր բանը, որ քվարկության ընթացքում չի կարող օգտագործվել գրիչ, որևէ պարագայում։ Տեղամասային ընտրական հանձնաժողովի քվախոցերում չկան գրիչներ, եւ գրիչ օգտագործելու կարիք չկա, առավել եւս եթե որևէ նշում լինի ծրարի կամ քվաթերթիկի վրա, ապա այդ քվարկությունը համարվելու է անվավեր, այսինքն չի կարող որևէ նշում լինել քվարկության ծրարի կամ քվաթերթիկի վրա։ Եվ նախկինում, երբ որ մեկ ընդհանուր քվաթերթիկ էր եւ ընտրողը նշում կատարելով էր քվարկում, այդ ժամանակ ըստ էության այդ նկարելու, չգիտեմ ինչ, դա կարող էր ինչ-որ նշանակություն։ Հիմա պատկերացեք ընտրողը ինչ-որ բան է նկարում, քվախոցում բոլոր քաղաքական ուժերի քվաթերթիկները արկա են։ Նկարեց ինչ-որ բան, ավարտեց, իր ցանկությամբ, իր կամքը արտահայտելուն ազատ է, որովհետև ինչ ցանկանա, որ քվաթերթիկը ցանկանա, ազատ է դնել։ Սա ուզում ասեմ մեր համակարգը քվարկության ընթացքի վերահսկումը, կատուն եմ ապօրինի վերահսկումը բացառում է։ Կարող ենք ավարտել։ Եթե այլ հարցեր չունեք, հարգելի գործընկերներ, կարող ենք ընդմիջել եւ հաջորդ մեր բանախոսը պարոն Սմբատյանն է 9:30-ին, պարոն Սմբատյան, կընդմիջենք հիմա 9:30-ին, որպեսզի գրաֆիկից պահպանենք մեր գործընկերների համար 9:30-ին։